Անգլերեն 6-րդ դասարան, դաս 6, մաս 3. Քերականություն. The present perfect tense. Look at the pictures and read the sentences. Նայիր նկարներին եւ կարդա նախադասությունները. Mary is drinking a glass of milk. Մերին խմում է մի բաժակ կաթ. Mary has drunk a glass of milk. Մերին խմեց մեկ բաժակ կաթ. The horse is jumping over the gate. Ձին թռչում է բարձրության վրայով. The horse has jumped over the gate. Ձին թռչեց բարձրության վրայով. Jack and Tom are swimming across the river. Ջեքը եւ Թոմը լողում են գետին հակառակ. Jack and Tom have swim across the river. Ջեքը եւ Թոմը լողացին գետին հակառակ. The present perfect tense. Ինչպես են կազմում այս ժամանակային ձևը։ Ինչպես արդեն նկատեցինք նկարներից, գործողությունը կատարվում է տվյալ պահին, այսինքն այս ժամանակային ձևը ցույց է տալիս տվյալ ընթացիկ պահին կատարվող գործողությունը։ Կազմում ենք to have by-ի օգնությամբ, որին ավելացնում ենք past participle. Has drunk, has jumped, have swim. We use the present perfect for an action in the past with a result now. Մենք օգտագործում ենք present perfect-ը, որպեսզի նկարագրենք ներկայում տեղի ունեցած գործողությունները, որոնք արդեն ավարտվել են. We have bought a new car. Մենք գնացինք նոր մեքենա. We have a new car now. Մենք նոր մեքենա ունենք այժմ, հիմա. She's gone to bed. Նա գնաց քնելու։ She's in bed now. Նա այժմ անկողնու մեջ է։ Past participle of regular verbs is formed by adding ed. Wash, washed. Past participle եղանակային ձևը կազմվում է սովորական բայի ձևին ավելացնելով ed. Օրինակ, wash, washed. Բայց այս կանոնը օգտագործում ենք միայն կանոնավոր բայերի դեպքում. Past participle of irregular verbs is sometimes the same as the simple past and sometimes different. Անկանոն բայերի համար past participle-ը որոշ բայերի դեպքում մնում է նույն կանոնին, այսինքն ավելացնում ենք ed, իսկ որոշ բայերի դեպքում ունենում է բոլորովին տարբերվող արմատ։ Օրինակ, have-ը դառնում է had, write-ը դառնում է wrote, written։ Իսկ հիմա եկեք կրկին had գնանք և կարդանք ժամանակային ձևերը ինչպես ենք ստացել։ I have washed. We have played. You have jumped. They have rung. I have drunk. Իսկ ժխտական ձևում կազմում ենք I have not jumped. You have not drunk. They have not played. He has swam. She has not taken. It hasn't been. Հարցականը կազմելու համար փոխում ենք դերանունի եւ have by-ի տեղերը։ Օրինակ. Have I washed? Have you played? Have we jumped? Have they drunk? Have they rung? Հիշիթի դեպքում օգտագործում ենք has տարբերակը, սա հիշում ենք դեռ նախորդ դասերից։ Եվ հարցականը կազմելու համար դարձյալ փոխում ենք has-ի եւ դերանունի տեղերը։ Has he swum? Has she taken? Has it began? Has it been? Has it done? Վարժություն 1. Look at the pictures. What has happened? What is happening? Նայեք նկարներին։ Ինչ է տեղի ունեցել? Ինչ է տեղի ունենում? This man to the top of the hill. Այս մարդը բարձրանում է բլրի գագաթը։ Հիմա մենք բայը պետք է դնենք ճիշտ ժամանակային ձևով, այսինքն այն ժամանակում, որը մենք քիչ առաջ անցանք։ This man is climbing the top of the hill. Նա այս պահին է բարձրանում։ Two little girls were falling into the river. Երկու փոքրիկ աղջիկները ընկան գետը։ The teacher
is cleaning the blackboard. Ուսուցիչը մաքրում է գրատախտակը. The dog is beating the boy's leg. Շունը կծում է տղայի ոտքը. Jack is doing his homework. Jack-ը կատարում է իր տնային աշխատանքները. The woman is opening the window. Կինը բացում է պատուհանը. Mary is washing her hands. Մերին լվանում է իր ձեռքերը. Mother has bracked the jug. Մայրիկը ջարդեց կուժը. Ինչու ենք այս դեպքում օգտագործում անցյալ ժամանակը, որովհետև մայրիկն արդեն ջարդել է կուժը. Իսկ նախորդ բոլոր նկարներում գործողությունը կատարվում էր տվյալ պահին, դրա համար օգտագործում էինք is washing, is opening, is doing. The classroom is empty and the pupils have gone home. Դասարանը դատարկ է և երեխաները գնացել են տուն. The sun is rising. Արևը շողում է. Վարժություն 2. Make sentences. Կազմեք նախադասություններ. John has been to Great Britain this month. John-ը եղել է Մեծ Բրիտանիայում այս ամիս. Bill has been to the seaside this week. Bill-ը եղել է ծովափին այս շաբաթ. Peter has been to the zoo this week. Peter-ը եղել է կենդանաբանական այգում այս շաբաթ. I have been to the history museum this year. Ես եղել եմ պատմության թանգարանում այս տարի. Helen has been to the opera house this week. Helen-ը եղել է օպերայի շենքում այս շաբաթ. My parents have been to the children's this week. Իմ ծնողները եղել են երեխաների մոտ այս շաբաթ. My friends have been to Great Britain this month. Իմ ընկերները եղել են Մեծ Բրիտանիայում այս ամիս. Where have you been? Որտեղ եք դուք եղել? Say where you have been and where your friend, sister or brother has been this month, this week, this year. Ասեք, թե որտեղ եք եղել դուք, կամ որտեղ է եղել ձեր ընկերը, ձեր քույրը կամ եղբայրը, այս ամիս, այս շաբաթ, այս տարի. I have been to Russia this month. You have been to Great Britain this week. She has been to the opera house this year. We have been to the theater this week. You have been to Canada this year. They have been to the history museum this week. Վարժություն 3. Make sentences. Կազմեք նախադասություններ. We have seen Mike's collection of stamps. Մենք տեսել ենք Mike-ի դրոշմանիշների հավաքածուն. I have seen Anne's collections of dolls. Ես տեսել եմ Աննայի տիկնիկների հավաքածուն. The boys have seen my collection of cars. Տղաները տեսել են իմ մեքենաների հավաքածուն. My friend has seen my collection of coins. Իմ ընկերը տեսել է իմ մետաղադրամների հավաքածուն. We have seen my friend's collection of badges. Մենք տեսել ենք իմ ընկերոջ կրծքանշանների հավաքածուն. What have you seen? Ինչ եք դուք տեսել? Say whose collection you have seen and what collection you want to see or to have. Ասեք, թե ինչ հավաքածուներ եք տեսել և ինչ հավաքածուներ կուզեիք տեսնել կամ ունենալ. Վարժություն 4. Make sentences. I have read a lot of interesting books. Ես կարդացել եմ շատ հետաքրքիր գրքեր. My sister has read a lot of funny stories. Իմ քույրը կարդացել է շատ զվարճալի պատմություններ. Anne has read a lot of English poems. Աննան կարդացել է շատ անգլիական պոեմներ.
Michael has read a lot of Russian jokes. Michael-ը կարդացել է շատ ռուսական անեկդոտներ. All my friends and I have read a lot of beautiful stories. Ես եւ իմ բոլոր ընկերները կարդացել ենք շատ գեղեցիկ պատմություններ. I have read a lot of nice fables. Ես կարդացել եմ շատ գեղեցիկ առակներ. Իմ քույրը կարդացել է շատ հին հեքիաթներ. What have you read? Ինչ եք դուք կարդացել? Say what books you have read and enjoyed. Ասեք թե ինչ գրքեր եք դուք կարդացել եւ ուրախացել. Use the correct form of the verb. Օգտագործեք բայի ճիշտ ժամանակային ձևը. We have taken a lot of pictures for our album this year. Մենք շատ ենք նկարվել այս տարի մեր ալբոմի համար. He has left for London. We won't see him for a month. Նա լքել է Լոնդոնը, մենք ցանկանում ենք նրան տեսնել այս ամիս։ I have read this story twice. It's very interesting. Ես կարդացել եմ այս պատմությունը երկու անգամ, այն շատ հետաքրքիր է։ The weather has changed greatly. It's so cold now. Եղանակը հանկարծակի փոխվեց, այժմ շատ ցուրտ է։ We have bought Granny a nice present for her birthday. We think she will like it. Մենք գնել ենք տատիկի համար մի գեղեցիկ ծննդյան նվեր։ Կարծում ենք, որ այն դուր կգա նրան։ It has been very warm in Yerevan this week. Շատ տաք էր Երևանում այս շաբաթ։ Where is the picture? I have given it to Bob. Որտեղ է նկարը? Ես այն նվիրել եմ Bob-ին. Jane isn't at home now. She has going to the playground. Որտեղ է Jane-ը այժմ? Նա գնացել է խաղահրապարակ։ They have did all their work. They are free to play now. Նրանք կատարել են իրենց ողջ աշխատանքը։ Այժմ կարող են գնալ խաղալու։ Look, somebody has broke the window. Նայիր, ինչ որ մեկը ջարդել է ապակին։ Վարժություն 6. Read the dialogues and answer the questions. Կարդա երկխոսությունը եւ պատասխանիր հարցերին։ Let's go for a walk, Anne. Արի գնանք զբոսնելու, Էն։ No, I can't. I'm busy now. Ոչ, ես չեմ կարող, ես զբաղված եմ այժմ։ I'm doing my lessons. Ես իմ դասերն եմ պատրաստում։ I haven't written the exercise yet. Ես դեռ չեմ գրել վարժությունը։ Jane, can you go for a walk? Jane, դու կարող ես գալ զբոսնելու։ All right, I have done my lessons and I want to go to the park. Լավ, ես արդեն կատարել եմ իմ դասերը եւ ցանկանում եմ գնալ զբոսայգի։ Why can't I go for a walk? Ինչու Anne չկարողացավ գնալ զբոսնելու? Because Anne has not did his homework. Որովհետեւ Anne չեր կատարել իր տնային աշխատանքները։ Why can't Jane go for a walk? Ինչու Jane-ը կարողացավ գնալ զբոսնելու? Because Jane has done her lessons, որովհետև Jane-ը կատարել էր իր դասերը։ Can you give me this book, Mike? Կարող եք ինձ տալ այս գիրքը, Mike? No, I can't. I'm reading it now. Ոչ, չեմ կարող, ես կարդում եմ այն այժմ։ But Nick has got these stories too. Բայց Nick-ը այս պատմությունները ունի։ Nick may have these stories. Nick, ես կարող եմ ունենալ այս պատմությունները? Of course you can. I've read them. Իհարկե կարող ես. Ես կարդացել եմ դրանք. They are interesting. Նրանք հետաքրքիր են։ Why can't I give the book to the friend? Ինչու Mike-ը չտվեց գիրքը ընկերոջը? Because Mike was reading it. Որովհետև Mike-ը կարդում էր դա։ Why can Nick give him the book? Ինչու Nick-ը տվեց նրան գիրքը? Because Nick has
Red them, որովհետև Նիկը դրանք կարդացել էր։ Make up your own dialogues, կազմեք ձեր սեփական երկխոսությունները։ Սիրելի բաժանորդներ, եթե դուք ցանկանում եք, որ YouTube-յան ալիքում տեղադրենք նոր դասեր և նոր տեսահոլովակներ, ինչպես նաև ներառենք նոր առարկաներ, ապա խնդրում եմ կոմենտներում նշել այդ մասին։ Իսկ եթե ցանկանում եք ունենալ մասնավոր պարապմունքներ առցանց, այսինքն Skype-ի միջոցով, ապա խնդրում եմ գրել ինձ Facebook-յան անձնական նամակի միջոցով կամ հենց անմիջապես կոմենտներում։ Իսկ հիմա չենք մոռանում հավանել մեր ալիքը, բաժանորդագրվել և ալիքի գործունեության մասին պատմել ընկերներին։